Պան Խզգմալյան հապկը Հայաստան մոնիթորինգային խումբ ուղարկեց հայ-ադրբեջանական սահմանին դիտարկումներ անցկացնելու նպատակով եւ հայտարարվեց, որ իրավիճակը թուլացնելու համար մեխանիզմներ կմշակեն, բացի այդ նաեւ ՀԱՊ գլխավոր քարտուղարը Հայաստան եկավ, չարժեր սպասել մինչև ՀԱՊԿ-ը որևէ հայտարարություն անել, որից հետո նոր հետևություններ անեիք եւ ՀԱՊԿ-ից դուրս գալու բողոք արտահայտեիք։ Ձեր հարցը երևի պետք է ուղղել պետական մարմիններին, որոնք ընդունեն վերջնական որոշումը։ Մենք այստեղ իշխանություն չենք ներկայացնում, այստեղ մի շարք հանդիմադիր կուսակցություններն են, դեմոկրատական ուղղվածության, ինչպես նաև հասարակական կազմակերպությունները, եւ մենք հորդորում ենք կառավարությանը չսպասել այդքան երկար, որովհետեւ բավական է ընթերցել փաստաթղթերը։ ՀԱՊԿ-ի կանադրության 4-րդ կետը միանշանակ ասում է, որ ՀԱՊԿ-ը դա պաշտպանական համակարգ է, որը սկսում է գործել ի պաշտպանություն իր անդամներից որևէ մեկի, այն դեպքում, երբ որ նրա տարածքի վրա կատարում է հարձակում։ Մենք ունենք հարձակում մեր տարածքի վրա, ադրբեջանական զորքերի որոշ զորամիավորումները առ այսօր գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում, եւ եթե ՀԱՊԿ-ի մոնիտորինգային խմբի համար այդքան դժվար էր դրանում համոզվել, մենք չենք կարող սպասել հերթական հարձակումների, եւ մենք խնդիր չունենք համոզելու ինչ-որ Սիդորով կամ Պետրով, Իվանով գեներալներին։ Մենք մեր երեխաների անվտանգության համար պետք է իրականացնենք բոլոր անհրաժեշտ միջոցները ինքնուրույն։ Այդ միջոցներից ամենապարզն է դիմել այն կառույցներին, պետություններին, որոնք պատրաստ են մեզ աջակցել, դրա խոչընդոտն է ՀԱՊԿ-ի մեր անդամակցությունը եւ անգամ նախագահությունը։ Երբ Հայաստանը դիմում է ՀԱՊԿ-ին, դա մի փոքր ծիծաղաշարժ է, որովհետեւ Հայաստանը այս պահին գլխավորում է, նախագահում է ՀԱՊԿ-ին, այսինքն մենք ինքներս մեզ ենք դիմում օգնության համար, որպեսզի նման անհետություն չլինի, պետք է սկզբից իրավաբանականորեն լուծել այդ հարցը, դա ընդհանրապես քաղաքական կամքի դրսևորում է, իսկ հետո լուծել արդեն բուն ռազմավարական, ռազմաքաղաքական հարցերը։ Մենք ունենք այդ ծրագրերը, այդ առաջարկությունները, մենք ներկայացրել ենք այն կառավարությանը, Հայաստանի Եվրոպական կուսակցությունը, որ ես պատիվ ունեմ ներկայացնելու, իր կանադրության ծրագրում, իր ծրագրային կետերում հայտարարել է իր ստեղծման պահից, որ ՀԱՊԿ-ից դուրս գալը դա անհրաժեշտություն է, եւ մենք դա պետք է հակակշռենք կամ ավելի ճիշտ տեղափոխենք մեր անդամակցությամբ ՆԱՏՕ-ի եւ Եվրոմիության կազմում։ Ինչպես եք բացատրում ՀԱՊԿ-ից դուրս գալ եւ շարունակել դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ, քանի որ հաճախ հենց Ռուսաստանը ասոցացվում է ՀԱՊԿ-ի հետ։ Ես նման բան չեմ պատկերացնում, ՀԱՊԿ-ը դա Ռուսաստանի մականուններից մեկն է, եւ բնականաբար խոսքը պետք է գնա ոչ միայն ՀԱՊԿ-ից դուրս գալու, այլ նաեւ 102-րդ ռազմաբազան Հայաստանից դուրս բերելու, հատկապես ՖՍԲ-ի այսպես կոչված սահմանապահ զորքերը, չմոռանանք, որ օրեր առաջ նրանք հերթական սադրանք են կազմակերպել, վտարելով, ավելի ճիշտ հանձնելով, արտահանձնելով Թուրքիային երկու քրդերի, եւ նենգորեն հայտարարելով, որ դա արել է Հայաստանը։ Բարեբախտաբար ժամեր անց համապատասխան հայկական կառույցները ժխտեցին այդ հայտարարությունը, եւ պարզվեց, որ այդ ամբողջը, այդ սադրանքը արվել էր ռուսական սահմանապահ զորքերի ՖՍԲ-ի կողմից, եւ դա եւս մի ապացույց է, որ այդ կառույցները եւ 102-րդ բազան եւ ՖՍԲ-ի սահմանային զորքերը եւ ՀԱՊԿ-ը ընդհանրապես դա ուղիղ սպառնալիք է, այլ ոչ թե անվտանգություն Հայաստանի համար։ Ինչ եք կարծում, հնարավոր է ՀԱՊԿ-ից դուրս գալ, բայց միաժամանակ խորացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Դա անհետ է, դա անհնար է, դա անիմաստ է քննարկել։
Եվ Ռուսաստանի պետդուման էլ անդրադարձավ Հայաստանում հապկից դուրս գալու վերաբերյալ բողոքի ակցիաներին, նշելով, որ Հայաստանում կան Ամերիկայի կողմից հովանավորվող հասարակական կազմակերպություններ, որոնք եւ առաջնորդում են եւ կազմակերպում են այս ցույցերը։ Ըստ ձեզ, արդյոք այս կազմակերպվող ցույցերը հակառուսական բացասաբար չեն անդրադառնա դաշնակցային գործընկերոջ հարաբերություններին։ Եթե դուք Ռուսաստանին նկատի ունեք անվանելով այն դաշնակցային գործընկեր, ես չեմ կարող կիսել ձեր կարծիքը, դա մեր ռազմավարական թշնամին է, իսկ ինչ վերաբերվում է ամերիկյան կամ եվրոպական կամ մարսից եկած հովանավորության մասին, նրանք սխալվում են, մենք ատում ենք կրեմլյան ռեժիմը անվճար, մենք ամենայն անկեղծությամբ պաշտպանում ենք մեր երկիրը և ատում ենք մեր թշնամիներին առանց որևէ հովանավորության, դրա համար փող պետք չէ։ Եվ ինչպես է գնահատում վարչապետ Նիկոլ Փաշինյանի Նյու Յորքյան այցը, ինչպես նաև հայտնի է, որ արդեն Ֆրանսիա է գնացել Նիկոլ Փաշինյանը, աղք քարտուղարն էլ դարձյալ ԱՄՆ-ը է մեկնել, ի՞նչ է կարծում այս այցերը ինչպես կանդրադառնան մեր երկրի վրա, և արդյոք հնարավոր է այս այցերից հետո արտաքին վեկտրի քաղաքականության փոփոխում, մասնավորապես նաև հապկից դուրս գալու հարցի քննարկում։ Մենք տարիներ շարունակ ակնկալում ենք այդ վեկտորի փոփոխությունը, մենք հորդորում ենք, մենք պահանջում ենք դա, և այս միջոցառումների միջոցով, այս ցույցերի միջոցով և մեր պիկետների, դեռևս 2018 թվականին, որովհետև նրա առաջի քաղաքական սխալն էր դեռ 2018 թվականի հուլիսին հայկական զորախումբ ուղարկել Սիրիա, որի դեմ Հայաստանի եվրոպական կուսակցություն դեռ չստեղծված, չգրանցված, երկու ամիս շարունակ բողոքում էր հրապարակում, նրա երկրորդ սխալն էր մերժել Ջոն Բոլտոնի առաջարկը 2018 թվականի աշնանը, և մեզ հիմա տրված է երկրորդ հնարավորությունը, ըստ երևույթի վերջին անգամ է մեզ մեկնվում այդ ձեռքը, եթե իշխող խմբակցությունը, եթե գործադիր իշխանությունը չվերցնեն այդ ձեռքը և չօգտվեն այդ երկրորդ հնարավորությունից, երրորդը չի լինի, գոնը նրանց օրոք, և Հայաստանը շատ բարդ իրավիճակում կհայտնվի, մենք նոր կորուստներ կունենանք մարդկային, տարածքային, այդպես որ նման հնարավորություն կորցնել ուղղակի անթույլատրելի է։ Պարոն Խզմարյան, եւ օրեր առաջ որպես արտախորհրդարանական ուժի ներկայացուցիչ հանդիպել էիք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, այս ձեր մտահոգությունները հապկի վերաբերյալ բարձրաձայնել եք, արդյոք նման հարց քննարկվել է վարչապետի հետ։ Բնականաբար մենք հանդիպում ենք հենց նման հարցերի շուրջը, և այդ ամբողջ հանդիպումը նվիրված էր այդ ժամանակ սպասվող այցին Վաշինգտոն և Փարիզ, և ինչպես դուք նշեցիք, անվտանգության խորհրդի քարտուղարի հանդիպումներին մենք մեր կարծիքը հայտնել ենք վաղուց, և այդ վերջի հանդիպման ընթացքում հնարավորություն ունեցանք հաստատել այդ կարծիքը և նաև ասել, որ ամեն ինչ ընթանում է հենց այնպես, ինչպես մենք կանխատեսում ենք, այդպես որ եթե մենք ճիշտ ենք նախկինում, մենք ճիշտ ենք նաև հիմա, և պետք չէ տատանվել, պետք է գնալ հենց այս ճանապարհով։ Հապկից դուրս գալու հարցը քննարկվել է։ Բնականաբար։ Եվ ինչ արձագանք է եղել վարչապետի կողմից։ Այդ արձագանքի արդյունքները մենք կտեսնենք միասին, խոսքերին ոչ մեկ ուրիշի հավատալ պետք չէ, եկեք հավատանք միայն գործողություններին։